Օրերի օրա նախնի հիմաստասերներից Թաղեսը սովորություն ուներ ամեն տարի շնոր մատուցել աստծուն, քանզի նախ ծնվել է բանավոր եւ ոչ անբան, երկրորդը ծնվել է հույն եւ ոչ bárբարոս։ Մենք Թաղեսաբար նույնը կատարենք ամեն օր։ Նախ որ մեր Երջանիք Սերնդի օրով տեղի ունեցավ մայիսի 28-ի պատմական ակտը, հայ ժողովրդի քաղաքական հարությունը։ Եվ ոպա որ մենք պատկանում ենք հայության այն արի եւ անզնուราช մասին, որի germartկային ճիքերի շնորհիվ միայն դարերից երկուցան ճահճից այնքան դյութազնորեն բարձրացավ մեր ազգը եւ արժանապարտ տեղ գ라վեցոր ոա պետությունների կողքին։ Բարոյական կորովի եւ ողբերգության աղբյուրներով այնքան հարուստ եվրոպական ժողովուրդներից մեկը ամեն տարի ծնկի է գալիս իր անկախության եւ ֆարքի ճանապարհին անցածների հողաթម្բի առաջ եւ խորհրդացում է։ Ամեն տարի նահավակում է հայրենի եւ օտար դաշտերում ընկած իր ворթիների նշխարները եւ իրեն հատուկ վեհությամբ թաղում իր հավաքական սրտի եւ գիտակցության մեջ։ Մյուրիշն այդ ժողովուրդներից իր ջերմակ մարմարյանն ունի, որով ճկնում է գեղեցկացնել մահը իր ворթիների համար։ Երորդն ունի իր ամենամյա երկվարքյան դաթարը, երբ բևերը-բևեր տարածված իր պետության եւ գաղութների մեջ կանգի առնում կյանքը, երբ ազգեր եւ եր ազինք մտkhov ծնրադրում են ու խոկում մի նվիրական հողաթմբի արչև։ Որքան վեհ, այնքան իմաստուն արարք։ Ժողովուրդները ծնրադրում են, որովհետև խորապես գիտակցում են, որ եթե չընթունեն, թե կամի բան բարձր իրենցից, բարձր իրենց առօրյա շահերից եւ ապրումներից։ Իրենց մեջ ոսք չեն գտնի բարձրանալու, ոչ էլ գերագույն ըմբռնում ու զգայնություն, այլ կարողություններ, որոնք հարյուրապատկում են ժողովուրդների բարոյական կորովը։ Ծնրադրում են ժողովուրդները շեշտելով իրենց մշակութական հետ եւ իրենց աշտամունքը դեպի իրենց մեծության եւ երջանկության համառնկացները։ Իսկ խորհրդացում են խոկում նորանոր ճշմարտությունների մասին, որոնցով զինված նրանք դառնում են եւ մնում մեծ եւ անպարտ։ Ուժը ճշմարտությունն է, չկա ուժ առանց ճշմարտության, չկա փրկություն առանց ուժի։ Ճշմարտությունն է Որոնցով այնքան ուժեղ են եվրոպական ժողովուրդները։ Գերագույն ուժեր, որոնցով այնքան աղքատ է մեր կյանքը։ Այդ ուժ, ճշմարտությունները, իվ կան եւ չկան մեզնում։ Չկան, ասենք եւ ճիշտ է որ չկան, այլապես այն չպիտի լինեին Կազմովին ինչ որ ենք այսօր չկան եւ դրա համար էլ ուղեկորուիսները, դարձընդած եղածներն ու բարոյալակվածներն այնքան շատ են մեր իրականության մեջ։ Ճշմարտությունները պիտի սովորեն, ասել է արևելքի իմաստուններից մեկը, եթե նրանք գրված են անկան պատերի վրա։ Սովորենք եւ գործադրենք որոշ փրկարար ճշմարտություններ։ Վերապրեցնենք մեր ցեղի հոգու մեջ այդ գերագույն ուժերը, որպես ասկ չկորցելու համար։ Մեր նկատմամբ մեղավոր է եւ մարդկությունը, բայց ահան մեղ չենք եւ մենք։ Մերն է մեղքի մեծ բաժինը, քանզի մեր ձերքին է բանալին այն բոլոր դրությունների, որոնց մեջ գուզենք եւ կարող ենք լինել, քանզի մենք ենք մեր քաղաքական բախտի ճարտարապետը։ Ոտարն է մեղավոր, որ մեզնում դեռ այնքան մեծ թիվ է այն հայ անհատների, ընտանիքների եւ խմբակցությունների, որոնց համար մայիսի 28-ը դեռ շարունակում է մնալ որպես մի բացակայող աստվածություն։ Ո՞վ է տիպում մեզ չլինել հայրենապաշտ։ Ո՞վ կարող է խللել մեզնից անկախ հայրենիքի սրբազան գաղապարը։ Ո՞վ կարող է ինքնանվաստացումի զոհ դարձնել մեզ։ Երբ գիտենք, թե գիտակցական ստրուկի եւ հանցագործի մեջ չկա տարբերություն, երբ զգում ենք, թե երկարատև ու ծանր հոգևարք է, է անհայրենիք գոյությունը։ Ով կարող է պահանջել, որ հայը, որ զբաղվում է վաճառականությամբ, հայը, որ ուսանում է, հայը, որպես բանվոր, հայը, որ մշակում է հողը, հայը, որ ուսուցանում է, հայը, որ զենք է կրում։ Ով կարող է ստիպել որ այդ բոլորը չլինեն ավերինքան այն ինչ որ են։ Ով եւ ինչ կարող է այդ բոլորին զրկել եւ հպարտ եւ արի եւ հայրենանավեր լինել ո ազատությունից։ Մեր հոգուց դուրս կամի ճարուշ, որը կարողանա մեզ ցուլության դատապարտել, երբ խորապես գիտակցել ենք թե ցուլությունը անբարոյականություն է եւ մահ։ Ուฟ, oh, եւ ինչը վերջապես կարող է արկելել բոլորին եւ ամեն մեկին իրենց կյանքի գերագույն հարցը դարձնել ու որ բոլորն ու ամեն մեկը հաճախ ու հաճախ հարց տան իրենց թե ինչ ձևով կարող եմ ել ավելի օգտակար լինել հայրենիքիս։ Կա, մեզնից դուրս գոյություն ունի այդ ծևուժը, ճշնամի միայն մեր ցեղին եւ նրա բախտին։ Չկա մեզնից դուրս։ Կա մեր հոգու մեջ։ Արդյոք օտարն է metaTag, որ դեռ ամեն հայի մոր կաթը Հայաստանի անկախության գաղափարի սրփազան կաթը չէ, որ բartz ար հայրենասիրության կրակն ու դույսը չեն թափանցել մեր ժողովրդի բոլոր խավերի մեջ։ Օտարն է metaTag, երբ թրքական յաթաղանի ցալածական հայության մի մասը Ազատ երկրներում իսկ շարունակում է գործածել Հայաստանը գերեզմանատան վերաձող շնական ժողովրդի լեզուն, զարմացնելով եւ զայրացնելով ոչ իսլամ մարդկությանը մեզ վրա։ Ոտարն է մեղավոր, որ դեռ կան հայեր, ահ եւ որքան շատ են սրանք, որոնց կողմից անվերջ գողգոթաների եւ парկերի տեր հնագույն ժողովրդի անդամ լինելը դեռ չի դիտակցվում որպես գերագույն երջանկություն։ Եվ ոչ մի օրենք, անկամ կանոն, պարտադիր բոլորի, բոլորի համար։ Կան քարտիկներ միայն՝ իր արամեր, շխակ, խուժական։ Օտարն է metaTag որ մեր կյանքում տիրող մտաբարույական անիշխանության համար։ Ասնաֆական եւ եսապաշտ դրամատրություններ եւ գորշ ամենօրեություն։ Օտարն է մեղավոր այդ բոլորի համար։ Ըչ, Ոչ, ոչ։ Օտարի իշխանությունից վեր է խլել մեզնից այն, ինչ որ ունենք, եւ տալ այն, ինչի որ կարոտենք։ Թողնենք օտարներին մեղադրելու թույլերին հատուկ ցավը, որเปզի կարողանանք տեսնել մեր թերությունները, որ ամաչենք մեզնից եւ սկսենք զբաղվել ինքնաուղումով։ Օտարները նյութել են մեր գոյության եւ բախտի դեմ, եւ պիտի շարունակեն ճարիք նյութել, որովհետեւ թույլ ենք։ Մարդկության վերաբերմունքը դեպի մեզ կփոխվի, երբ ոքի փոխվի մեր ժողովուրդը։ Երբ մի անգամն միշտ հասկանանք, թե ազգերի ճշբախտության գլխավոր պատճառը իրենց շրջապատող ժողովուրդները չեն, այլ իրենց թույլի հոգեբանությունն է։ Երբ ոքիվոր ստրկության ճահճից բարձրանալու ճիքեր են փորձում մեր ժողովրդի այն տկար ու անհայրենապաշտ տարրերը, որոնց կողմից դեռ անտես առնված քաղաքական մի سرփություն կա։ Մայիսի 28-ի Ժողովուրդների ճակատագիրը վերջի վերջո բնորոշվում է նրանց մեջ ապրող գաղափարներով, որոնք միացնում են մեծամասնություն այդ ժողովուրդերի։ Բարձրանում ու ընկնում, հաղթում ու պարտվում, ապրում ու մեռնում են նրանք իրենց մեջ գերիշխող գաղափարների համեմատ։ Բարձրանում, հաղթում ու ապրում են ժողովուրդները, երբ նրանց մեջ տիրաբար իշխում է բացարձակ անկախության ոգին։ Երբ անհատը, խմբակցությունը, դասակարգը, հայրենիքի եւ ընդհանրության շահը գերադասում են անձնականից, երբ մեծամասնությունն իրեն ավելի պարտականությունների տես դունքան իրավունքների, եւ երբ այդ մեծամասնության մեջ զգացվում են անզնավաստահությունն ու անշեշ հավատը դեպի իրապագան։ Ընթակարակը ընկնում, պարտվում, մեռնում են ժողովուրդները, երբ թունավորվում են անասնացող յութապաշտությամբ։ Երբ նրանց մեծամասնությունն իր աստվածը դարձնում է անձնական կաշին, երբ շղտում է այլասիրական ամեն տեսակի ապարտականություն եւ վախով ու անվստահությամբ նայում իր ապագային։ Բարձրանում, փարթամանում հզորանում են ժողովուրդները, երբ նրանց մեջ ապրող անկախության ու մեծության իդեալը լուսավորում ու ջերմացնում է իրենց անցնելիկ պատմական ճամփան։ Հոգևոր էլ նսկսում նրանք, երբ նրանց մեջ դժգուն է սկսում այդ իդեալը, որի մահը կդառնա արնվազն ժողովուրդների հոգևոր մահը։ Չկա ազգային իդեալ, չկա ձգտում, չկա մրցակցություն, չկա հաղթանակ, ապա ղաչկա։ Թուլություն, անփարունակություն եւ մահ, ասել է անիդեալ գոյություն։ Իդեալ Աստվածային ուժ, որ հաղթահարում է մարդկային ազգի երջանկության բոլոր ճշնամիներին, վախը, կասկածը, որ ընթարկում է հպատակեցնում, ստրկացնում բոլոր տեսակի պայմանները, դրությունները, ուժերը եւ լցում սրանց իր հաղթական կարգին։ Իդեալ, աստվածային անսխալ ու ամենակարող առաջնորդ, որն իրեն փարող ժողովուրդներին է առաջնորդում, մղում առաջ եւ առաջ։ Դա պին հ horror-թาวր ու երջանիկ հերուն, որ ցգտողները տոնում են իրականացումն իրենց երազների, ուր ժողովուրդները նույնանում են իրենց իդեալի հետ։ Այսպես ժողովուրդները նախ ընկնում են հոկեբանորեն, ինչպես եւ քաղաքականապես բարձրանալու համար, նախ բարձրանում են հոկեբանորեն։ Ահա թե ինչու մայիսի 28-ը պիտի մնա տիրականորեն միակ քաղաքական ազատացույցը, որին փարաթայությունը պիտի կարողանա օգտեն և ստեղծագործել ազգորեն